մի բան գիտե։ Արեք հետից գնանք էլի 300 միլիոն պարտից գնանք։ Հիմա դուք ուզում եք ասել, որ ինչ ես գիտեմ, դա ասում եք անազգաներով նշեմ։ Չէ, ես ոչ անը գիտեմ, ոչ ազգանը, ոչ հարևանների, ոչ մանը չի գիտեմ, ոչ բան գիտեմ։ Որքան տնտեսական հոսքեր, ֆինանսական հոսքեր, եւ այդ հոսքերը չեն ապահովում նայրիտի ինքնաճախսած ազգումը։ Դա փաստ է։ Եվ այս պարագայում պետք է գտնեն լուծումներ, որ դա տեղի ունենա։ Մինչև հիմա եղած բոլոր բազմաթիվ փորձերը չեն բերել։ Ուղղակի շատ եմ ցավում, որ մենք հավաքվել ենք, որ պսիխոս ենք արտաքին քաղաքականության մասին, դուք տանում եք գործարաններից մեկի տնտեսական գործընթացին։ Բայց ես պատասխանեմ նաև այդ հարցին։ Ես կարծում եմ, որ այս փորձը մեկն է այն փորձից, որ եղել է մինչև հիմա, որպեսզի նաև կարողանա դառնալ վերջապես ինքնաճախսած ազգով մի տնտեսական տնտեսվարող սուբյեկտ։ Սա է խնդիրը։ Եթե մենք պետք է ենթադրենք, որ անընդհատ պետք է պետությունը դոտացի անի մի տնտեսվարող սուբյեկտի, եւ այդ տնտեսվարող սուբյեկտը անընդհատ պետք է վնասերով աշխատի, ուժեղ իսկ հարց է առաջանում, իսկ այդ տեսակետից նաև ամենաճիշտն է։ Ես հիմի նաևի մասին ուզեմ թողենք, որովհետեւ նաևիտը հոսքու վաճառքը դրա մի արհեստական արժևորումն է, դա համաշխարհային տեղակայք, դրա մի արհեստական արժևորման մասին մի քիչ ավելի մանրամասն։ Ես նայում եմ, որ ժողովրդը իր սահմանը դատարկ է։ Չէ, դուք ասում եք, չէ, տնտեսական դերոդալոգիան չէ։ Դրա մի այսօր արտագաղթ կա, դուք ինչ ասում եք։ Այդ ցավը տանեմ, դրա մի միրոպե, դրա մի արհեստական արժևորում։ Այդ երեք բառերի տակին չեք դնում։ Բլմա դես ասում։ Դնում եմ գերշահույթ, էլեկտրականություն, որ 25 դրամ չի։ Չկայպիսի։ Լսեք ասեմ, ասեմ, չկա դիչը։ Դրա մի արժե 550 դրամեր դոլարը վաճառում էր 25 դրամով հոսանքը, 300 դրամի ժամանակ վաճառում էր 25 դրամով գերշահույթ չի եղել։ Այդ ցավը տանեմ։ Գազը գերշահույթ չեք ապահովել 400 տարի։ Ֆինանսական էլ չստողովակի։ Մարդիկ ներդնում չեն արել մեզնից։ Դուք դերներ եք օգտագործում, որի հետևը կան մտքեր, որը սпасում եք ես առաջարկում որ խոսեմ։ Ասում եք դրամի արհեստական արժևորում։ Որտեղ ոչ նաթի հանք գտան, ոչ ադամանդի հանք գտան, մեկ էլ 550 դրամից դարավ 300 դրամ։ Դուք բացատրեք, դուք եք պատասխանատու։ Չէ, բայց այդ արհեստական բառը, այդ ի՞նչ արհեստական բառ է։ Ես գիտեմ, որ արհեստը չէ, բայց ո՞նց է։ Որտեղ քնեց, արտնես, որտեղ ասում եմ կենտրոնական բանկը իր 7 հիմնարկների համատեղում է, ինքը պետությունը պետության մեջ։ Ես հենց այդ եմ ուզում ասել, ինքը ինչ ուզում անելու է համաշխարհային բանկի միջազգային ակտերի օրենքի պատվերներն անելու է, բայց պատասխանատուն դուք եք։ Ցավը վրա տեղյակ։ Ինչ եք խոսքը։ Ցավը վրա տեղյակ։ Ուղղակի անտեղյակ։ Դրամի արհեստական արժևորումը ուրեմն եւ կապում եք այդ տերմինների։ Լավ, դուք տեղյակ եք ասել, մի նախադասությունով ասել, ո՞նց էվա որ արժևորում։ Որտեղ դոլարային հոսքերը, որոնք գալիս էին, փոփոխվեցին։ Ինչ արժևորում։ Հկտրուկ աճեցին։ Ուրեմն գիտեք, որ մեր մոտ լողացող կուրսը եւ դրամը իր արժեքը դոլարին նկատմամբ որոշվում է շուկայական գներով։ Ինչքան շուկայական կա դոլար, դրան համապատասխան որոշվում է դրամի գինը։ Եվ այստեղ, երբ որ դուք ասում եք արհեստական, այսինքն պետք է ասեք, որ ինչ որ տեղից սկսեցին դոլարներ բերել, կապեցին դոլարներ գազը, կապը, գերշահույթ չեն ստացել։ Ինչ կապ ունի սա սրան հետ։ Այն կապ ունի, որ ամբողջ աշխարհի հավեցունը փողը ուղարկեց, գերշահույթի մասին օրեք չընդունեցիք եւ հարստացրեցիք ստրատեգիական ներդրում։ Դուք այնքան տարբեր բաների չեք խոսում։ Գերշահույթի մասին օրեն հիմա դեցեն դա Ես դեռ ասում եմ ինչը չի կարելի, ուզում եք լսել։ Չէ, չէ, շատ եմ չեմ լսել։ Բայց հետո դուք լսում եք գերշահույթի մասին։ Ես ասում եմ, հաստատ դրա մասին խոսեմ։ Ես ասում եմ, կապը արժե 500 դրամի դոլարի եսքան, 300 դրամ։ Ինչ ասեք, ինչ արժե։ 25 դրամ արժեր հոսանքը մեկի հատը։ 550 դրամի ժամանակ։ Հետո հետո ինչա 300 դրամ էլի արժեր 25 դրամ։ 250 դրամ 1 կիլովատի մեջ այդ մարդիկ որ փողերը հավաքում էին, կարող է դրամով էին, դոլարը ինչի արվում, Հայաստանից արտահանում, գլադուն չի քոսքի օրինակ իր հիմնարկով, գազը, կապը, հետո որ այդ մարդիկ ներդրում չարեցին, գերշահույթներ ստացան։ Եթե ես դոլարը մի օր առնում եմ 550 դրամով, մյուս օրը առնում եմ 300 դրամով, ունեմ չէ օթից 250 դրամ։ Հետո ինչ կանեմ, ուզում եմ ասեմ, Այդ է կապահով, այդ է ձեր առաջ։ Այս երկրից ո՞նց եմ ուզում ասել, դուք խոսում եք մի ֆրագմենտի մասին։ Ինչ արշակում հետո, այսինքն բան չի եղել ուզում։ Չէ, չեմ ուզում ասել, դա ինչ որ դուք ասում եք, դրամի արհեստական արժևորման հետ ոչ մի կապ չունի։ Այսինքն դուք ուզում եք ասեք, լողած հասավ 300, մեկ էլ մի գիշերա մեջ 380, հետո հետ, հա ուզում եք ասեք իրոք մեկ բան է։ Եթե մենք ուզում ենք ֆեդերալ դեպքերի մասին, դրա մասին դիկե ժամ խոսանք, դա
5 րոպեվա բան չի։ Խոսացեք ուզում եք մի շաբաթ։ Ես ձեր առած արդյունքն եմ ասում, այդ չի ձեր կառավարած երկիրը։ 4 միլիարդ մի տարվա մեջ հավաքեցիք, փոշի ասեցիք։ Չէ, չէ, իսկապես ես շատ եմ փոշմանում, պարոն։ Շատ եմ փոշմանում, որ եկել եմ այս փոսակցան, ասեմ ինչու։ Որտեվ դուք երկու նախադասություն եք ասում մի ոլորտից կներեք, ես համոզված եմ, որ այդ ոլորտը չեք իրականացնում։ Բայց որ ես ու մեծ ոլորտի մասին խոսած, երկու նախադասություն եք ասում, ցույց եք ավարտել։ Ուրիշ ոլորտից, որից հետո, եւ որ ես դրա մասին եմ ուզում խոսալ, ասում եք ուրիշ ոլորտ։ Չի կարելի։ Պետք է նույնը դեր հարցերի պարոն Արաքելյան։